Բայց ես հիմա չեմ կարող արդարանալ ու չեմ ուզում։ Իսկ ես հարցեր չեմ տա ու քեզ չեմ մեղադրի։ Թող ամեն ինչ մնա այնպես, ինչպես որ կա։ Ես չէի ուզում, որ դու գտնեիր ինձ։ Սկզբում չէի ուզում, որ գտնեիր, որովհետև զայրացած էի, հուսված, նեղված։ Իսկ հետո արդեն իմաստ չկար։ Մենք շատ դժվար օր ենք անցել։ Բայց հետո ամեն ինչ իր տեղն ընկավ։ Շարունակիր։ Պետք չի ոչինչ ասել։ Ինձ համար էլ հեշտ չի եղել։ Բայց խոսքը ներկայի մասին է։ Ինչ որ եղել է, եղել է։ Անցել է ու վերջ։ Հիմա ոչ մի իմաստ չունի խոսելը։ Իսկ ինչ ես առաջարկում։ Առաջարկում ես, որ այսքան տարի հետո նորից Ուրից մորանամ, ուրախ չի կունեմ։ Ես ուզում խոսել Արևիկի հետ։ Ինչի մասին։ Ինչի մասին։ Հնե մաղջիկն է։ Տիգրան, մենք մեր կյանքն ունենք։ Ես չեմ ուզում ամեն ինչ խառնել իրար։ Մենք ապրում ենք նորմալ, կայուն կյանքով։ Արևիկը պետք է սովորի սեպտեմբերից։ Ու իրան հիմա պետք չէ ավելորդ ինֆորմացիա տալ։ Ավելորդ։ Ես դա ի նկատի չունեի։ Ուզում էի ասել, որ ավելորդը… Իսկ ինչ ես պատմել նրան իմ մասին։ Արդեն մեծ աղջիկ է, բավականին։ Ուղղական է, որ խոսել եք իմ մասին։ Ինձ ուղղակի հետաքրքրում է, թե դու ինչ ես ասել նրան իմ մասին։ Աղջկա մասին տեղեկություններ կան։ Ինքը ապրում էր իր մարմնավաճառ ընկերուհու հետ Վարձով տանը։ Ո՞նց ապրում էր։ Ահ, ինքը հիմա քաղաքում չի։ Բայց հիմա ո՞ր է։ Կասկածներ կան, որ իրան փախցրել են։ Դե մարդկանց զեր էր տալի, որ ինչքան քիչ վկաներ լինեն, այնքան լավ։ Բայց հիմա ո՞նց են կանելու։ Մնաց լավ նորություն էլ ունեմ։ Այդ օրը, այդ կռվի օրը, մեքենայի մեջ մի հատ ուրիշ աղջիկ էլ ա եղել, իր մարմնավաճառ ընկերուհին, ում հետ որ Վարձով ապրում էր։ Հա, հետո։ Ու իր մասին տեղեկություններ կան, գտել ենք իրան։ Այսինքն ինքը կարա ասի, ովքեր են եղել այդ լակոտները։ Ես չեմ կարծում, ոստիկանությունն էլ ա իր մոտ եղել ու ոչ մի բան չի ասել, այսինքն չգիտենք ինչ են ասել։ Ինչ կարևոր չի, ինձ կասի։ Գիտեմ, որ ինձ կասի։ Լսի, Արմեն, ես ձեզ չեմ կարծում։ Կարծելով չի։ Լսի, Արմեն, ինձ պետք է տեսնել այդ աղջիկան։ Դե ինչ ասեմ, եթե տենց եք ուզում, մեկ գնանք։
Գնանք հետ ընկերուհուն, բայց ես իմ իմաց չունի։ Չէ, դենց չէ, ուրիշ մի տեղ։ Ասում ես այդ աղջիկը մարմնավաճառ, հա՞։ Հա, մարմնավաճառ, բայց մայթից բարձր է, էլի, թանգանոցներից է։ Ես ոնց կարող եմ հանդիպում կազմակերպել իր հետ, որ առանձ իմ մնանք։ Կարող եք, կարող եք։ Դե ուրեմն կազմակերպի Արմեն ջան, ու շտապ հնարավորին չափ շուտ։ Վստահ ես, որ ուզում ես Սամվել ջան։ Իհարկե։ Ինչ ես խոսում Արմեն ջան։ Ես ուրիշ ոչ մի տարբերակ չունեմ այդ լակոտների անունները իմանալու համար։ Ուրիշ ոչ մի տարբերակ։ Գիտեմ։ Մենակ այդ աղջիկն է, ու դու ասում ես պետք է, պետք է Արմեն ջան, պետք, պետք է։ Ներեք, չեմ խանգարի, հիմա մի բան վերցնեմ ու գնամ։ Եթե մտածում ես հեքիաթներ են պատմել Արևիկին, սխալվում ես։ Ես երբեք նրան չեմ ասել, որ դու մահացած ես կամ էլ չգիտեմ որտեղ ես։ Իսկ ինչ ես ասել։ Ոչ մի բան։ Ես ուզում եմ մանալ, ուղղակի, ինչ ես ասել նրան իմ մասին։ Ինչ ես ուզում, որ ասեմ քեզ։ Ինչ ես ուզում լսել։ Ուզում ես իմանալ, գիտի իմ հեռանալու իրական պատճառը, թե ոչ։ Դու հիմա միայն քո մասին ես մտածում, չէ՞։ Ու նա հանկարծ չմեղադրի քեզ։ Սիրուն, կարող եմ ինձ նման բաներ անցնել։ Ես չեմ ուզում, ես բոլորին էլ չեմ ուզում լավը երևալ նրա աչքին։ Ես ուղղակի ուզում եմ։ Ես չեմ մանրացել։ Կրկնում եմ, հեքիաթներ չեմ պատմել։ Եթե հորս մահը չլիներ, ես չէի գա Երևան։ Չմտածես, որ դրսում ապրելով հորշում եմ Հայաստանից, ինչպես որ հաճախ պատահում։ Ուղղակի ես Հայաստանում վատ հիշողություններ ունեմ։ Միայն վատը։ Արևիկը գիտի, որ իր հայրը Հայաստանում է, բայց ոչ գնալուց, ոչ գալուց ոչ մի բան չհարցրեց։ Երևի այն պատճառով, որ հայրը տնով է մահացել։ Տեսնում եմ, ուրիշ դու չի ցանկանում ուրիշ բանի մասին խոսել։ Կամ էլ հիմա ինքն էլ է մտածում, որ կարևոր չի դա։ Տիգրան, տարիներ են անցել։ Սիր ընտանիքն ունի, ու կապչունի դետ ինչպես է եղել։ Ու մտքով չի անցնում, այս կանտարի աղջկաս մտքով չի անցնի, թե ով եղել իր հայրը, չուզենա տեսնել նրան, լսել, ճանաչել։ Չի բան չի կարող լինել։ Ես չեմ ուզում կոպիտ խոսել։ Չեմ ուզում վիավորել, բայց գուցե նա չի ուզում քեզ տեսնել, գուցե նա մտածում է, որ մենք միևնույնն է գնալու ենք ու էլ հետ չեն գալու, գուցե մենք էլ երբեք չգանք Հայաստան, էլ ինչ իմաստ ունի։
Ագրեսի դու քեզ լսում ես։ Հասկանես ինչ ես խոսում իմ։ Մա դու դեռ պատճառ ես որ անում։